Մարդկային հասարակության շարժիչ ուժը միշտ էլ եղել ու մնում է երիտասարդությունը։ Սա այն տարիքն է, երբ մարդը լցված է մեծ ավյունով ու գործելու անզուսպ ցանկությամբ, պատրաստ անգամ փոխելու այն, ինչին մյուսները վաղուց արդեն հարմարվել են։ Պատանեկությունն ու երիտասարդությունը նաև մարդու կյանքային հատվածն է, երբ ձևավորվում և ամրապնդվում է աշխարհայացքը, և թե մարդը հասարակության ինչպիսի անդամ կլինի, ինչպիսի սպասելիքներ կարող է ունենալ հանրությունը նրանից, կախված է նրա անձնական ու մարդկային որակ ներից. Ով եմ ես ինձ համար, ով եմ ես ուրիշների, իմ հասարակության, ազգի, պետության, ինչ շրջապատող աշխարհի և վերջապես համայն մարդկության համար։ Այս հարցերը ոչ այնքան փիլիսոփայական, որքան իրատեսական են և ուղիղ կապ ունեն մեր ամենօրյա կյանքի ու գործի հետ։ Մեր թե երջանկությունը, թե դժբախտությունը կախված է այս հարցերի բովանդակությունից։ Հետևաբար մեր արարքների համար մենք պատասխանատու ենք ինչպես մեր, այնպես էլ ուրիշների առջև։ Ավելին, մենք պատասխանատու ենք և անցյալի, և ներկայի, և ապագայի առջև։ Ուզում ես լավը լինել, ուզում ես փոխել աշխարհը, առավել բարեկեցիկ տեսնել երկիրդ ու բարեփոխված հարազատ ժողովրդիդ կյանքը, ուրեմն այսօր, երբ կյանքը դեռ քո առջևում է, բռնիր ճիշտ ընթացք ու թափ հավաքիր, այսօր կրտիր հոգիդ, կոփիր մարմինդ, ճանաչիր ու գնահատիր աշխարհը, հավատալով, որ դեպի երջանկություն տանող իրական ճանապարհը ուրիշներին երջանկություն պարգևելն է։ Սիրիր հայրենիքդ ու քո բոլոր ուժերով եղիր նրան նեցուկ։ Միշտ հիշիր, որ դու պատասխանատու ես, արդարամիտ, պարտավոր ես գիտակցել առաքելությունդ, լինել առաջամարտիկ ու առաջնորդ, դու անվախ ես ու միշտ պատրաստ, դու պիտի բարձրանաս ու բարձրացնես։ Սերունդների կրթությունը միշտ կարևոր, բայց եւ միշտ էլ դժվար է եղել։ Ամեն դեպքում առանց դրա ճիշտ կազմակերպման անհնար է մարդկային հասարակության զարգացումը։ Իսկ մենք որպես ազգ առանց ինքնության խորը գիտակցություն և բարձր ինտելեկտի տեր սերունդ ունենալու հետ կմնանք մարդկության գնացքից։ Եվ սա պետք է մտահոգի ոչ միայն պետության ու պատկան մարմիններին, այլև յուրաքանչյուրիս։ Ամեն մի անհատ և կազմակերպություն պարտավոր է հավասարապես մտահոգված լինել այս խնդրով։ Օգտվելով հարմար առիթից օգոստոս ամսին մեր ուշադրությունը սևեռեցինք մի կազմակերպության գործնեության վրա, որն հայ իրականության մեջ գրեթե 100 տարի զբաղված է մատաղ սերնդի ոչ ֆորմալ կրթության հարցերով։ Համարտկային ու ազգային արժեքների կյանքի ճշմարիտ ու անվիճարկելի սկզբունքների ուսուցումը եղել եւ մնում է հայ մարմնակրթական ընդհանուր միության եւ նրա Հայաստանի ազգային սկաուտական կազմակերպության հիմնական նպատակը։ Այս առումով հոմենետմենի դերակատարությունը հայ ժողովրդի կյանքում եղել է բախտորոշ, հատկապես Սփյուռքում զբաղվելով հայապահպանության հարցերով։ Պատվաբեր անցյալ, որը խոստանում է հաղթական ապագա իբարս Հայաստանի և հայ ժողովրդի։ Հայ մարմնակրթական ընդհանուր միության գործնեություն ներկայացնել մեկ ֆիլմում անհնար է։ Գրեթե մեկ դար այն զբաղվում է հայ ժողովրդի զավակների կրթամշակութային և մարզական դասիրակությամբ և իր մասնաճյուղերն ունի աշխարհի 23 երկրում։ Հայ մարմնակրթական ընդհանուր միությունը հայկական Սփյուռքի կյանքում ամենամեծ դերակատարություն ունեցած ազգային կազմակերպություններից մեկն է, միշտ սիրելի, համախմբող, մարդուն ու հային վեր բարձրացնող։ Հայ մարմնակրթական ընդհանուր միությունը հիմնադրվել է 1918 թվականի նոյեմբերի 18-ին Կոնստանտնապոլսում։ Տարածված ապավումը ՀՄՄ, որ կարդացվում է Հոմենընդմեն, այն հայկական, մարզական և սկաուտական կազմակերպություն է։ Կարգախոսն է «Բարձրացիր, բարձրացուր»։ Հայ մարմնակրթական ընդհանուր միության հիմնադրումը սերտորեն կապված է 19-րդ դարում Օսմանյան կայսրությունում ծայրառած մարմնամարզական շարժման հետ։ Դեռ մինչև առաջին համաշխարհային պատերազմը Օսմանյան կայսրության տարածքում գործում էին բազմաթիվ մարզական ակումբներ և հաստատություններ։ Դրանցից էին Կոստանդնուպոլսում և դրա շրջակայքում հիմնված Սկյուտարի, Գումգապուի, Գատգյուղի և այլ ակումբները։ Նման մարզական ակումբներ էին գործում նաև Գավառներում։ Պոլսում մարզիչ Շավաշ Քրիսյանը հրատարակում էր մարմնամարզ թերթը։ Նրա նպատակն էր բոլոր մարզիկներին համախմբել մեկ դրոշի տակ։ Եվ ահա 1911 թվականին Շավաշ Քրիսյանը բարձրաձայնում է հայ մարմնակրթական ընդհանուր միություն ստեղծելու անհրաժեշտության մասին։ Պետք է նշել, որ այս ընթացքում Եվրոպայում արդեն տարածում գտած սկաուտության ալիքները հասել էին նաև Կոստանդնուպոլիս և առանձին բակերում սկսել էին գործել սկաուտական խմբեր։ 1910 թվականի ապրիլի 18-ին Պոլսի փողոցներում տեղի ունեցավ հայ առաջին սկաուտների երթը։
Քրիսյանի ընկերներից Գրիգոր Հակոբյանը, որը քաջատեղյակ էր սկաուտության գործնեությանը, դարձավ հայ առաջին սկաուտապետը։ Իսկ մեկ այլ երևելի հայորդի, մանկավար Շովանես Հինդլյանը, հանդիսացավ սկաուտության առաջին քարոզիչը հայ իրականության մեջ։ Սակայն վրա հասավ առաջին աշխարհամարտը, աշխարհի աչքը ծխով բռնվեց եւ երիտ թուրք պարագլուխներն անցան իրենց երազած հայաճինչ քաղաքականության իրագործմանը։ Թուրքական յաթաղանի զո դարձած դյուրավոր նահատակների մեջ որքան հանճարներ կային, դժվար է ասել, սակայն քիչ են այն հայ մտավորականները, ովքեր Օսմանյան պետության եւ հայ կյանքի երևելի գործիչներն էին, գիտության, մշակույթի եւ սպորտի անվանի դեմքեր, նրանց մեջ էր Շավարժ Քրիսյանը։ Պատերազմի ավարտից հետո 1918 թվականի նոյեմբերին մի խումբ հայ երիտասարդներ փորձում գումարեցին ժողով եւ որոշում կայացրին շարունակել Շավարժ Քրիսյանի եւ նրա գաղափարակից ընկերների գործը, համախմբել բոլոր մարզական խմբերը հայ մարմնակրթական ընդհանուր միություն եւ սկաուտներ անունով կազմակերպության մեջ։ Շուտով միությունը ներկայացուցչություններ բացեց Կոստանդնուպոլսի մի շարք արվարձաններում, իսկ հայ մարմնակրթական ընդհանուր միության կենտրոնական վարչության կազմում ստեղծվեցին առանձին հանձնախմբեր, սակայն դեպքերի հետագա ընթացքը Օսմանյան կայսրությունում տիրող իրավիճակն ու այդ երկրում հայության գոյության հարցը հոմենտմենին մղեցին նոր գործերի։ Քաղցի բերումով մեծ թիվով որպեր առաջացած են, որտեղ երկրով մեկ դարձված են դարբեր որպանոցներում մեջ, հատկապես ամերիկյան որպանոցներում մեջ։ Իրենք նպատակ ունեին այդ միությամբ նաև որպախնամ աշխատանք տանել։ Հոմենտմենի սկզբնական նպատակն էր նաև որպերու գրտելը եւ մարզանքով եւ սկաուտական շարժման միջոցով։ Այս շրջանում հոմենտմենի գործնեության առանցքն են կազմում որպահավաք աշխատանքները եւ օգնության ցուցաբերումը ցեղասպանությունից մազապուրց հայ գաղթականներին։ Հոմենտմենը լայն գործնեություններ ծավալու մոտար երկրյա կազմակերպությունների կողմից հիմնադրված որպանոցներում, որ հանգրվանել են եղեռնից փրկված բազմաթիվ հայ մանուկներ։ Հայկական սկաուտական խմբերն ու մարմնամարզական ակումբները փաստորեն իրականացնում էին նաև որպախնամ աշխատանք, կազմակերպում հանգանակություններ եւ իհարկե զբաղվում որպերի սկաուտական եւ մարմնակրթական դաստիարակությամբ։ Հոմենտմենի ջանքերով որպանոցներում անց էին կացվում միշտ որպանոցային օլիմպիական խաղեր։ Որոշ որպանոցներում շաբաթ օրերին կազմակերպվում էին սկաուտական արշավներ ու մրցույթներ։ Այսպիսով հայ մարմնակրթական ընդհանուր միության կազմավորմամբ ամուր հիմքեր ստեղծվեցին նաև հայ սկաուտական շարժման զարգացման համար, հատկապես Պոլսի վարժարանների ու որպանոցների սաների շրջանում։ Հոմենտմենի գրեթե բոլոր մասնաճյուղերին կից կազմավորվեցին սկաուտական ջոկատներ։ Շարժումը տարածվեց Զմյուռնիայում, Կիլիկիայի Ադանա և Տարսոն քաղաքներում, ինչպես նաև Եգիպտոսի Կահիրե, Ալեքսանդրիա և Պորտ Սայիդ քաղաքներում, Մերձավոր Արևելքի և Եվրոպայի հայկական գաղութներում։ 1920 թվականի մարտին Հոմենետմենի նորընտիր վարչությունը Ադանայում հայկական երագույնի ներքո կազմակերպեց սկաուտների անդրանի գերտման արարողությունը։ Առաջին համաշխարհային պատերազմից հետո վերականգնվեց նաև համահայկական օլիմպիական խաղերն անցկացնելու ավանդույթը։ Այս անգամ դրանք անց էին կացվում Հոմենտմենի հովանու ներքո։ 5 տարվա ընդմիջումից հետո հայկական մարմնամարզական ակումբների մասնակցությամբ առաջին մրցումները, որոնք անվանեցին Հոմենտմենի տարեկան առաջին միջմասնաճյուղային մրցումներ, տեղի ունեցան 1919 թվականի օգոստոսի 31-ին Պոլսի Գատագյուղի Յունիոն մարզադաշտում։ Հաջորդ տարիներին ևս նման խաղեր անցկացվեցին, սակայն Հոմենտմենը Թուրքիայում երկար կյանք ունենալ չէր կարող։ 1922 թվականի սեպտեմբերի 26-ին կազմակերպության Պոլսի կենտրոնական վարչությունն իր վերջին նիստում որոշեց Թուրքիայի տարածքում հայտարարել միությունը լուծարված և շարունակել իր գործունեությունը Սփյուռքի հայկական գաղթօջախներում։ Լուծարումից 2 տարի առաջ 1920 թվականին Հոմենտմենն իր գործունեությունը սկսեց նաև Հայաստանի Հանրապետությունում։ Նիկոլ Աղբալյանը, ում վստահված էր Հայաստանում կրթության գործի կազմակերպումը, չէր կարող չմբռնել Հոմենտմենի կարևորությունը հայրենի կրթության ոլորտում, ուստի 1920 թվականի ապրիլի 27-ին դիմեց Հոմենտմենի հայ սկաուտներ կազմակերպությանը, խնդրելով Հայաստան ուղարկել սկաուտական մարզիչներ։ Հայ մարմնակրթական ընդհանուր միության վկայագրով 1920 թվականի հուլիսի 26-ին Հայաստան ժամանեցին մասնագետ մարզիչներ Վահան Չերազը, Օնիկ Յազմայչյանը, Տիգրան Խոյանը, իսկ սեպտեմբերին ևս 126 հոգի։
Նրանք Հայաստանի քաղաքներում եւ գյուղերում ձեռնամուխ եղան սկաուտական խմբեր ձևավորելու գործին։ 20 թվականին, երբ որ Նիկոլ Աղբալյանը որպես կրթության նախարար հրավիրեց Հոմենատմենի խմբապետներին Հայաստան, խնդիրը դրվեց Հայաստանում բազմաթիվ որփանոցներում գործունեություն ծավալել եւ երեխաներին, որփ երեխաներին դարձնել հասարակության լիարժեք անդամ։ Առաջին շրջանին Հոմենատմենին եւ սկաուտական շարժման գվստահավի ավելի քան 25,000 որպերու խնամքը թափ կսկսի ստանալ Հայաստանի Հանրապետության մեջ։ Մենք գիտենք նաև, որ մեծ ուշադրության կետրոն կդարձվի սկադոգան շարժումը, որը որ Պաշտպանության նախարարության, Լուսավորության նախարարության հստակ աջակցությունը կվայելեին, և այդ տարիներուն առաջին դարեթարցին Հայաստանի Հանրապետության մեծ շքերթով սկադոգան շարժումը մասնակից կդառնա դոնախմբություններուն։ Սակայն շուտով վրա հասավ Հայաստանի Հանրապետության անկումը եւ միանգամայն պարզ էր, որ իր խորքի մեջ ազգային ու համամարտկային վե արժեքներ կրող այս կազմակերպությունը բռնության ու հալածանքի սիրար խորհրդային համակարգում տեղ ունենալ չէր կարող։ Շուտով բոլշևիկներն արգելեցին սկաուտության գործունեությունը խորհրդային Հայաստանում։ Զգուշանալով հետապնդումներից սկաուտ գործիչները հեռացան Հայաստանից, բացի Վահան Չերազից, ով շարունակեց աշխատանքը իր սկաուտների հետ հայրենի հողի վրա մինչև 1927 թվական, երբ անձամբ Բեյրայի ձեռքով մեղադրվելով որպես դաշնակցական գնդակահարվեց Թիֆլիսում։ Ամուսնու մահից 10 տարի անց սպանվեց նաև կինը։ 23 թվականին և Հայաստանի Հանրապետ խորհրդային Հայաստանի մեջ և Կոստանդ Բոլսո մեջ Հոմենատմենի կենտրոնական վարչություն որոշում կառնեն գլուձարեն գազմագերբության գառույցը։ Հետակայն սպիրկացած հայերուն նաև սպիրկացած Հոմենատմեն կտեսնենք, որոնք 1923-ին մինչև 1991 գլխավորապար երկրորդ առաքելություն որպես կդանեն հայաբահման գործունեություն, հայ պատաներուն, երիտասարդներուն գրտելով, դաշտերակելով, ագումբին շուրջ հավաքելով, մարզական խաղերով, մրցակցության, ինքնաճանաչողության, Հայաստանի Հանրապետության պատմության և ընդհանրապես հայ լեզվի դպրոցի հետ գործակցությամբ 70 տարի ամբողջ բավականին մեծ և երախտապարտ աշխատանք կդանին։ Ճիշտ է, Հոմենատմենը չհասցրեց Հայաստանի Հանրապետությունում երկար գործնեություն ծավալել, բայց այդ կարճ ժամանակն էլ բավարար էր գործ սկսելու և պատմությամբ հայերենի պետականության հետ կապվելու համար, ինչը հետագայում դարձավ երազանք նորից վերադառնալ հայրենիք և կրկին հայոց երագույնի ներքո հանդես գալ։ Մինչ այդ Հոմենատմենը հսկայական աշխատանք կատարեց հայապահպանության առումով Սփյուռքում, կրթելով և դաստիարակելով, հայ մեծացնելով Սփյուռքի մի քանի սերունդների, իսկ Հայաստանի անկախությունից հետո Հոմենատմենը կրկին վերընձյուղվեց Հայաստանում։ Այժմ ծանոթանանք հայ սկաուտական շարժման հիմնադրմանը Հայաստանում և առհասարակ թե ինչ է նշանակում հայ Սկաուտ։ Հայաստանում սկաուտությունը վերահիմնվել է 1989 թվականի դեկտեմբերի 2-ին և մինչև 1995 թվական գործել է Հայ Մարմնակրթական Ընդհանուր Միություն անունով։ 1989-ից 91 թվականներին հայերենիքում գործում էր միայն մեկ Երևանի մասնաճյուղը։ 1991-ից 95 թվականներին այլ մասնաճյուղերի հիմնադրումով հնարավոր եղավ ստեղծել կազմակերպության համահայաստանյան ղեկավար մարմին՝ Հոմենատմենի Հայաստանի պատասխանատու մարմինը։ Առաջին անգամ Հայաստանի պատվիրակությունը Հոմենատմենի պատգամավորական ժողովին մասնակցեց 1991 թվականին Աթենքում, և առաջին անգամ Հոմենատմենի կենտրոնական վարչության կազմում ընտրվեց Հայաստանի ներկայացուցիչ։ Ընտրվողը Հայաստանում Հոմենատմենի վերահիմնադիրներից մեկն էր՝ Վարդան Բախշյանը։ Ընդամենը ամիսներ անց հայերենիքի և Հոմենատմենի նվիրյալ զավակը հերոսաբար նահատակվելու էր Արցախում, իր կյանքով ու մահվամբ դառնալով հայ սկաուտի մի նոր խորհրդանիշ կերպար։ Աթենքի 1991 թվականի ժողովի որոշումներից մեկն այն էր, որ պետք էր գործադրել ամեն ջանք, որպեսզի Հոմենատմենը Հայաստանի կազմակերպության միջոցով անդամակցեր համաշխարհային սկաուտական շարժմանը։ Մինչ այդ Հոմենատմենը չէր կարող, քանի որ միայն անկախ պետությունները ներկայացնող կազմակերպությունները կարող են լինել համաշխարհային սկաուտական շարժման
անդամ։ Հայաստանի անկախացման պատմական այդ պահը հասունացել էր, միայն պետք էր կատարել համաշխարհային սկաուտական կազմակերպության առաջադրած որոշ պայմաններ։ Սփյուռքում գործող կազմակերպության օրինակով Հայաստանում ևս հոմենենտմենը աշխատում էր երկու ուղղությամբ։ Այն բացի սկաուտական խմբերից կազմակերպում էր նաև մարզական խմբեր։ Սակայն համաշխարհային սկաուտական կազմակերպությանն անդամակցելու համար Հայաստանում հոմենենտմենը դադարեցրեց մարզական գործունեությունը։ Կազմակերպությունը անվանվեց Հայաստանի ազգային սկաուտական շարժում հասկ կազմակերպություն անունով և վերագրանցվեց Հայաստանում 1995 թվականին։ Հայաստանի ազգային սկաուտական շարժումը 1918-21 թվականներին և 1989-95 թվականներին Հայաստանի Հանրապետությունում գործած, ինչպես նաև Սփյուռքում գործող Հայ Մարմնակրթական Ընդհանուր Միության սկաուտական կազմակերպության ավանդույթների կրողն է և գործի շարունակողը։ 1997 թվականի ապրիլի 18-ին ՀԱՍԿ-ը դարձավ համաշխարհային սկաուտական շարժման լիրավ անդամ, իսկ մեկ տարի անց Երևանում տեղ ունեցավ համաշխարհային սկաուտական շարժման նոր 6-րդ սկաուտական տարածաշրջանի հիմնադիր կոնֆերանսը։ Եվրասիա տարածաշրջանին այժմ անդամակցում են հետխորհրդային մի քանի երկրներ, այդ թվում Ռուսաստանը։ Որովհետև Հայաստանի ՀԱՍԿ-ը բավական ակտիվ գործունեություն ծավալ էր նախկին Սովետ Միության հանրապետություններն Հայաստանի մեջ, գլխավորապես ամենամեծ սկաուտական շարժումն էր։ Մեզի բարդականություն կդրվի համաշխարհային սկաուտական շարժում բյուրոյի կողմէ, որ նախկին Սովետ Միության տարածքին մեջ Եվրասիական 6-րդ գրասենյակը հիմնենք։ Հայ սկաուտի երթումը, պատվովս եմ երթվում, լինել հավատարիմ Աստծուն, ծառայել հայրենիքին, ազգին, միշտ օգնել ուրիշին և գործել իբրև պարտականությանը գիտակից, արի և վեհանձն մարդ։ Հնազանդվել Հայ սկաուտի դավանանքին։ Սկաուտի խոսքը նվիրական է։ Սկաուտը հնազանդ է։ Սկաուտը միշտ օգնում է ուրիշներին։ Սկաուտը բարեկամ է բոլորին և եղբայր բոլոր սկաուտներին։ Սկաուտը բարեկիրթ է։ Սկաուտը մաքուր հայրենի խոսում բոլորի հետ և ամենուր։ Սկաուտը սիրում և պաշտպանում է բույսերին և կենդանիներին։ Սկաուտը զվարթ է ու խանդավառ։ Սկաուտը աշխատասեր է և կորովի։ Սկաուտը տնտեսող է։ Սկաուտը մաքուր է մտածմունքներով, խոսքով և գործով։ Սկաուտը միշտ պատրաստ։ Բարձրացիր, բարձրացրու։ Բարձրացիր, բարձրացուր խորհուրդը կամ նշանապանին տակ այդ հաստատումը, որ ամեն մեկ հոմենտմենական բարդի ինքը նախ ամեն ջիկ ընել, որպեսի ինքը որպես մարդ քիդելիքի, գրթության, մարդկային արժանիքները բարձրացնե, որքան որ գրնա։ Իսկ այդ բոլորի կողքին չսահմանափակվի միայն իր անձով, այլ փորձ է նույնին հասցնել իր շրջապատը, իր բարեկամները, իր ընկերները, իր դարեկիցները, ոչ միայն ինքը բարձրանա, ինքը զարգանա, ինքը աճի, այլ նաև ամեն ջիքն է իր շրջապատը հասցնելու այդ նույն մակարդակին։ Ոչ ֆորմալ գրթության ամենահետաքրքիր շարժումները մեկն են հայ բադանուն երիտասարդին գդրել փողոցներից, դա այն գրթությունը, այն թաստերակությունը, որու որպես արդյունք պատրաստվի Հայաստանի դիբար քաղաքացին, որը դերն է իր իրավունքներուն և գիտակից է իր բարդավորություններուն։ Սկաուտական շարժում կամ սկաուտիզմը ինքը հետևյալ հետաքրքիր սկսմունքներ ունի. պատասխանատվություն հավաքականության հանդեպ, պատասխանատվություն իր սեփական անձին նկատմամբ, հավատարմություն Աստծուն և հայրենիքին։ Այս բոլոր սկզբունքներու մեջը մենք կտեսնենք խտացված այն թաստերակչական մեթոդը, որը որ հայ բադանին, հայ երիտասարդին կդարձնի լի իրավ քաղաքացի։ Երբ ունենք թաստերակված իրավ քաղաքացի, մենք զարգացումը գապահովենք հաստատ Հայաստանի Հանրապետության։ Սկաուտությունը ինքը որպես կրթական համակարգ, ոչ ֆորմալ, ոչ ձևական կրթական համակարգ, խիստ նպաստում է մարդու, քաղաքացու, պարտաճանաչ, կարգապահ, ճշտապահ քաղաքացու ձևավորմանը։ Այսինքն սկաուտությունը իր առջև խնդիր է դնում ձևավորել մարդ հասարակության ղեկավար,
մարդ սոցիալականացված, մարդ, որը պատրաստ է իր վրա պատասխանատվություն վերցնել, որոշումներ կայացնել ոչ միայն ինքն իր համար, այլ նաև իր շրջապատի համար եւ կրել այդ որոշման ամբողջ պատասխանատվությունը։ Տարեց տարի հասկանդարձակում է իր շարքերը, նոր մասնաճյուղեր, ստորաբաժանումներ ու խմբեր ստեղծելով Հայաստանի Հանրապետության գրեթե բոլոր մարզերում։ Անթամակցելով սկաուտական շարժմանը, երեխաները ձեռք են բերում ինքնուրույնություն, պատասխանատվության զգացում, դժվարությունները միասին հաղթահարելու ունակություն, կոփում են ֆիզիկապես և հոգեպես, ավակ սկաուտներն իրենց գիտելիքներն ու փորձը փոխանցում են կրտսերներին, այն կրթադասիրակչական յուրօրինակ մի դարբնոց է։ Հասարակարգի փոփոխման հետ նաև արժեհամակարգի որոշակի փոփոխություններ եղան, եթե չասեմ ձևախեղումներ եւ որոշակի փլուզում եղավ արժեհամակարգի։ Ամեն դեպքում Հոմենատմենը որպես սկաուտություն, որպես ոչ ֆորմալ կրթական շարժում, արժեքների վրա, սկզբունքների վրա հիմնված կրթական շարժում փորձում է պահպանել այդ արժեքներն ու սկզբունքները եւ փոխանցել երեխաներին։ Տարիներ շարունակ, արդեն կարելի ասել 28 տարի այս գործը Հոմենատմենը Հայաստանում կատարում է, ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ հայ իրականության մեջ, որովհետև Հոմենատմենը 107 մասնաճյուղ ունի աշխարի ավելի քան 20 երկրներում, եւ այս խնդիրը որպես կազմակերպություն, որպես հայկական սկաուտական շարժում կատարում է ոչ միայն Հայաստանում, այլև Սփյուռքում։ Հոմենատմենը ընդհանրապես Սփյուռքի մեջ այն կազմակերպությունն է, որ եւ սկաուտական շարժում, եւ մարզական խումբերու կազմակերպումը եւ այդ աշխատանքներով զբաղի։ Հիմնականի մեջ բադանիները պատրաստել, բադանիները համախմբել, համախմբված ու կազմակերպված շարժման մեջ դնելու աշխատանքն է։ Իսկ որպես սկաուտական շարժում, ասեն պատկերացեք, որ Սփյուռքի մեջ ամեն ինչ, որ հայկական է, գործընթացած ենք ու սկաուտական շարքերը, որոնք իրենց նվակախում, որ իրենց կազմակերպված շարքերով, երբ հայկական թաղամասի մեջ կտողանցեն, մայիսի 28-ը կնշեն, հայկական երախույն կբարձրացնեն, այլ ամբողջը սկացական ամբողջ աշխարհն է, եւ աջող մեծացող բադանիին համար եւ ընդհանրապես շրջաբադին համար, որ վերջին հաշվով հայկական փանագի մեկ, ասպես, փոքր տարբերակը կփորձե դեսնել սկաուտական կազմակերպված շարժումի մեջ։ Սկաուտական շարժման ուսուցման մեթոդը շարունակական ինքնակրթման համակարգ է, որը ենթադրում է խոստում եւ դավանանք, սովորել գործի միջոցով, գործունեություն փոքր խմբերում, որը ներառում է պատասխանատվության ստանձնում, ինքնահսկողություն, անձնական աճ եւ ինքնադրսեւորում, գիտելիքների ձեռքբերում, համագործակցություն եւ ղեկավարում, մեծահասակների ներգրավմամբ, բազմաբնույթ եւ հետաքրքրաշարժ միջոցառումներ նախընտրաբար բնության գրկում։ Սկաուտական շարժման գործնեության հիմնական օղակը 7-ից 8 հոգանոց խմբակներն են, որոնք ղեկավարում են առաջնորդներն ու փոխառաջնորդները։ 4-ից 5 խմբակ միավորվում են մեկ խմբի մեջ, որը ղեկավարում են խմբապետը եւ փոխխմբապետը։ Սկաուտներն ունեն իրենց համազգեստը, որը կրում են արարողությունների, երթերի եւ այլ հանդիսությունների ժամանակ։ Համազգեստի տարբերանշանները ցույց են տալիս սկաուտի կարգը, աստիճանը, խումբը, մասնակցած բանակումների թիվը։ Սկաուտի պատվի խորհրդանիշը նրա փոխկապն է։ Վսկապը սկաուտի պատիվն է, այսինքն վսկապը չի կարելի գետնին ընկնի, չի կարելի վսկապը կեղտոտ լինի, այսինքն վսկապին պետք է վերաբերվենք շատ կոկիկ, այսինքն նա պետք է միշտ կոկիկ լինի։ Ձախ կողմը այսպես է լինում, իսկ աջը ձախ կողմի տակով գալիս է ու անցնում է այս օղակի մեջով։ Եվ արդյունքում Վսկապը իսկապով են կապվում։ Սկաուտության մեջ գոյություն ունեն տարիքային բաժանումներ, որոնք համաձայն գիտելիքների զարգացման բաժանված են համապատասխան կարգերի։ Հայ սկաուտների տարիքային բաժանումները՝ գայլիկներ և արծվիկներ, մինչև 11 տարեկան, արիներ և արենուշներ, 12-ից 16 տարեկան, երեցներ և պարմանուհիներ, 16 տարեկանից բարձր։ Սկաուտական յուրաքանչյուր կազմակերպություն ունի իր դրոշը, քայլերքը, խորհրդանշանը, նշանաբանը։ Միջազգային սկաուտության նշանաբանն է միշտ պատրաստ, իսկ հայ սկաուտինը բարձրացիր, բարձրացրու։ Սկաուտության խորհրդանիշը շուշանածաղիկն է։ Հայ սկաուտը շուշանածաղիկն իրավունք ունի կրելու պաշտոնական տարազի վրա երթման արարողությանը մասնակցելուց հետո։ Շուշանածաղկի վերևի 3 թևերը խորհրդանշում են սկաուտի երթման 3 կետերը։ Վերին աջ և ձախ թևերի վրա պատկերված են երկու աստղեր, որոնցից մեկը խորհրդանշում է գիտությունը, մյուսը ճշմարտությունը։
Ներքևի աչ և ձախ թևերը խորհրդանշում են սկաուտի ժպտուն դեմքը, իսկ կենտրոնի թևը ճշմարտախոս լեզուն։ Շուշանացաղկի կենտրոնում պատկերված է հոմենընդմենի նշանը, որի կենտրոնում հայ ժողովրդի վեհությունն ու անմահությունը խորհրդանշող սրբազան Արարատն ու Արաքսն են։ Պատկերված արևն իր 12 ճառագայթներով խորհրդանշում է նոր աճող սերունդը և սկաուտի դավանանքի 12 կետերը։ Համաունենտմենական հայ մարմնակրթական ընդհանուր միության կարևոր խորհրդանիշն է նաև նրա քայլերքը 20-րդ դարասկզբի հայ ազատագրական պայքարի բոցերում ծնված առաջ նահատակը։ Սկաուտական կյանքի անբաժան մասն են կազմում հաճախակի կազմակերպող արշավներն ու բանակումները, որոնց ժամանակ սկաուտները ճանաչում են հայրենի, երկիրը, բնությունը, հարստացնում իրենց գիտելիքները, պատմաշխարհագրական առումով լսում կամ կարդում են դասախոսություններ տարբեր թեմաներով։ Հոմենտմեն հասկի ամենամեծ բանակավայրը Հայաստանում գտնվում է Բյուրականի լեռներում 2300 մետր բարձրության վրա։ Հենց այս օրերին այնտեղ կազմակերպվել է սկաուտական մեծ բանակում։ Ուղևորվենք Բյուրական և տեսնենք ինչպես է անցնում բանակավայրում սկաուտների օրը։ Լեռների լանջին հայրենի բնության գողտրիկ միանկյունում է գտնվում Հոմենտմեն հասկի Բյուրականի բանակավայրը։ Այն գայլիկներին ու արծվիկներին բնության հարազատ զավակ սկաուտին արժանի մի որջ է, որ տարեստարի ամրանում ու բարեկարգվում է։ Այստեղ ստեղծված են գրեթե բոլոր պայմանները մեծաթիվ բանակումներ անցկացնելու համար։ Անելիքան շուշ դեռ կա, բայց այսօր եղած պայմաններն էլ բավարար են հետաքրքիր բանակումներ անցկացնելու համար։ Ծառաշատ զառիթափի մեջ թաղված այս բանակավայրն արդեն քանի տարի իր դռներն է բացում հարյուրավոր սկաուտների առաջ, դառնալով նրանց համար սիրելի ու հարազատ մի վայր։ Բանակումի ընթացքում այստեղ մութ գործելը հեշտ չէ։ Հավքն իր թևով, օձն իր պորտով այստեղով անցնել չի կարող։ Աչալուրջ դռնապահները զինված մահակներով ամուր պահում են բանակավայրի դարպասները։ Քեզ հենց այնպես ներս մտնել չի հաջողվի։ Դա հնարավոր է միայն բանակավայրի պատասխանատուի հատուկ թույլտվությամբ, իսկ պարիսպներից այն կողմ սկաուտական ամրոցի ներսում կյանքը եռում է։ Բոլորը գիտեն իրենց պարտականությունն ու զբաղված են օրվա կարգացուցակի համաձայն։ Սկաուտական բանակը կարծես պատրաստվում է մի մեծ ճակատամարտի կամ վերահաս աղետից աշխարհը փրկելու։ Պարզապես հետևենք այս ամենին առանց մեկնաբանության։ Մեր նշանաբանը ունի իր արժեքը, արժեքային համակարգը։ Ուրեմն, երբ որ մենք ասում ենք գայլիկը միշտ լավագույնը, այդ միայն կանչ չի, բարձր գոռալ չպետք է լինի ձեր համար։ Դուք պետք է իսկապես ձեր տարեկիցներից տարբեր լինեք։ Ես ինքս անդամակցում եմ սկաուտական կազմակերպությանը շուրջ 10 տարի։ Ինքս եղել եմ շարքային անդամ եւ տարիների ընթացքում արդեն որոշակի փորձառություն ձեռք բերելով, որոշակի գիտելիքներ ձեռք բերելով, ասել եմ մի մակարդակի, մի փուլի, որ արդեն ժամանակն է ես ինքս սովորեցնեմ երեխաներին ինչպես կարելի է փորձ ձեռք բերել, ինչպես բնության մեջ հարմարվել եւ ինչպես ձեռք բերել գիտելիքներ։ Մենք այստեղ սովորում ենք ազգային երգեր, պարեր, հայոց պատմություն նաեւ Եվ այդ ամենը կապելով ինչ-որտեղ սկաուտության և հոմետմենի հետ, մենք ավելի ենք ծանոթանում մեր մշակույթին ու մեր անցյալի թերթերին։ Սկաուտության մեջ ամենատարածված ու հիմնական միջոցառումները, որ լինում են, որոնք որ ամփոփում են մեր ամբողջ տարեկան գործունեությունը, դրանք ամառային գործունեություններն են։ Ու այս ամառը չտարբերվեց իր բնույթով մնացած ամառներից և հարուստ եղավ իր բովանդակությամբ։ Այս բանակումը շուրջ 300 մասնակցով պետք է դառնա նախաբան այս ամենին, չի նախապատրաստական փուլը եւ այս սկաուտներից է որ պետք է առանձնացվեն, զտվեն այն 100-ը, որոնք որ պատիվը կունենան Հայաստանը հոմենտմեն հասկը ներկայացնել համահոմենտմենական 100-ամյակի բանակումին։ Արագացի փեշերին Բյուրականի թիկունքում է գտնվում հայ ազգային սկաուտական կազմակերպության բանակավայրը։ Օրվա կարգացուցակին համաձայն երեխաները զբաղվում են։ Անցանոթ մեկի համար զորամասի տպավորություն է թողնում, շարային պարապմունք է այս պահին։ Այստեղից դուրս են գալու հայոց ապագա զինվորները, ովքեր կարկապահ են և հպարտ ու խրոխտ։
սկաուտական շարժումը ամենակեղեցիկ երիտասարդական շարժումներն են, որտեղ գոպե մարդուն գամքը, հոգին, գազնվականացնե մարդը եւ մեր սպասումներն են, որ այդ ազնիվ մարդը նաեւ դառնա Հայաստանի լիիրավ քաղաքացի։ Սկաուտական բանակումների ամենահիշարժան ու պատասխանատու օրը թերևս վերջին օրն է, երբ մասնակիցները պատրաստվում են փակման արարողության ու մեծ խալուկահանդեսին։ Այդ միջոցառմանը մասնակցելու հնարավորություն են ստանում նաև սկաուտների ծնողները։ Նրանց հիացական հայացքների ներքո երեխաները կանցնեն տոնական երթով, կլսեն բանակումի պատասխանատուների վերջին ամփոփիչ ելույթը, կհնչեցնեն իրենց խմբային կանչերն ու կլուսանկարվեն Հոմենենտմենի հուշամատյանում, ավելացնելով ևս մի ժպտուն ռոկայություն։ Հարյուրահանդեսը սկաուտի բոցավար հոգու ամենասիրելի միջոցառումն է, որով էլ ավարտվում է հերթական բանակումը։ Այո, ամեն տարի հարյուրավոր սկաուտներ որպես յուրօրինակ հաշվետվություն մասնակցում են նման օրինակ բանակումների։ Նրանք սովորում են ապրել, գործել եւ տարատեսակ վարժանքներ անցկացնել բնության գրկում։ Նրանք այստեղից մեծ բան կտանեն, դառնալով մեր հասարակության արժանապատիվ անդամները եւ մեր երկրի լավագույն քաղաքացիները, միշտ պատրաստ օգնելու ամենքին։ Նրանք կբարձրանան եւ կբարձրացնեն մեր երկրի պատիվն ու հեղինակությունը աշխարհում։